Empires always end in bloodshed. The agony of the Ottoman Empire lasted for 25 years. A new country emerged in its place, Turkey. And there was no place in it for the Armenians. From the 3 million Armenians who lived under Sultan Abdulhamid II, the number has now dropped to 50,000. According to raw data, the number of victims, both killed and deported in 1915 alone, amount to 1,400,000. Մենք թուրքերից չեն վախում։ Թուրքը ով ա վերես թուրքից վախենա։ Մե հայը կրվերա 50 թուրքիդ են։ Շատ համաձայն չեմ, որ այն ինչի միջով մենք ապրել ենք, մեզ ավելի խելացի է դարձրել։ Եթե ավելի խելացի լինեինք դարձած, այսօր կունենայինք այլ Հայաստան։ Դա համամիտ չեմ։ Հակառակը ինձ մոտ սկսում եմ մտածել, երևի մեզ դուր ա գալիս տարապել, թե ինչ։ Ես պետք է ասեմ, որ հայկական հարց եւ հայկական խնդրիի արտահայտությունային ես մի փոքր վերապահումով եմ անդրադառնում, ավելի ճիշտ կլիներ, եթե պատմականորեն թերևս գրագետ խոսել թուրքական խնդրի մասին, որովհետեւ ցեղասպանություն իրագործողն է խնդրի ստեղծը։ The Armenian journalist Hrant Dink called what happened 100 years ago uprooting. And for his words, he was gunned down in cold blood on an Istanbul street. Ես համարեմ, որ մեր մոլորակ, որտեղ որ մենք կապրենք, դիք նույն Հայաստանն է կամ նույն մեր տունն է։ Մենք ենք պրոստե իրան որոշակի օրենքներով իրարից իզոլացրել, հա։ Մի քանի 100 տարի հետո ամեն ինչ փոխվելու է եւ մենք գիտակցենք, որ Սիգ է մեր տունը, մոլորակը, ոչ թե պետությունը։ Ծերահին մերն է, ծերվահան։